Կամերային թատրոնի օթորակիչները գողացել են, ով և ինչպես դեռևս հայտնի չէ, բայց դա շատ է բարդացնում մեր աշխատանքը։ Դահլիճում այն է լիքը հանդիսատեսով հնարավոր չէ ներկայացում խաղալ, մենք ստիպված ենք ժամանակավորապես դադար վերցնելու ձել բոլոր խնդիրները և վերադառնալ։ Մայիսի 20-ից սկսած բոլոր ներկայացումներն անժամկետ հետաձգվում են։ Այսպիսի հայտարարությամբ է հանդես եկել Երևանի պետական կամերային թատրոնի Facebook-յան էջը։ Երբ է տեղի ունեցել դեպքը, արդյոք տեսախցիկները չեն ֆիքսել գողություն կատարողներին, ոստիկանությունը նյութեր նախապատրաստվում են կախնդրի շուտափույթ լուծում, ինչ տարբերակներ են քննարկվում այս հարցերի շուրջ մանրամասները պարտելու համար, Bravo.am-ը կապ է հաստատել թատրոնի տնօրեն և ռեժիսոր Լուսինե Երնջակյանի հետ։ Դեպքը մայիսի 12-ի գիշերն են եղել, տեսախցիկներ կան, բայց գողություն անողները գլխարկներով են եղել, առանցքապես շատ բան չի երևում։ Իրականում ոչ ոք թատրոն չի մտել, գողություն դրսից են կատարել։ Արտաքին պատերին ամրացված համակարգերն են տարել։ Ամեն դեպքում ոստիկանությունն արդեն ունի որոշակի հիմքեր, որոնց վրա աշխատում են, նյութեր են նախապատրաստվում։ Ասում են, կարող են եղածի հիմա վրա փորձել գտնել այդ անձանց։ Հիմա հույսով սպասում ենք, նշել է թատրոնի տնօրենը։ Որոշել են մայիսի 20-ից հետո անժամկետ դադարեցնել ներկայացումները, նույնիսկ հունիս ամսվա խաղացանկը դեռ չեն ներկայացնի, քանի որ օդի ջերմաստիճան նոր օրի բարձրանում է, իրենց դահլիճն էլ փոքր է, հնարավոր չէ առանց օդափողության այնտեղ հանդիսատես ընդունել։ Մենք իհարկե կարող ենք խաղալ, բայց մարդիկ շատ կնեղվեն, այս ընթացքում փորձելու ենք ինչ-որ լուծում գտնել։ Խնդիրն այն է, որ ցավոք մեզ մոտ տեղադրված համակարգը շատ թույլ է եղել և չի ապահովել անհրաժեշտ օդափողությունն ամառվա ամենաշոգին։ Հիմա մտածում ենք այնպես անել, որ եթե վերականգնում ենք, ապա պատշաճ մակարդակով, որովհետև նույնը ոչ ավելի, քան 15 օր է մեզ համար օդափողությունն ապահովելու, հետո նորից խնդրի առաջ ենք կանգնելու։ Իսկ նոր համակարգ տեղադրելու համար բավականին մեծ գումար անհրաժեշտ կլինի։ Թատրոն ոչ մի կերպ չի կարող դա ինքնուրույն իրականացնել։ Հիմա ճանապարհներ ենք փնտրում խնդիրը պատշաճ կերպով լուծելու համար, ասել է Լուսինեն։ Կամերային թատրոնն առաջիկայում էլ փակ չի լինելու, շարունակելու է աշխատել, փորձեր են իրականացվելու, միայն թե հանդիսատես ընդունել առայժմ չեն կարողանա։ Լուսինե Երնջակյանն ասել է, որ երևի նորության դեպքում անմիջապես տեղյակ կպահեն նոր հայտարարությամբ ու կշտապեն հրապարակել սպասվող խաղացանկը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։